Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Այվազյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Այվազյան, թերևս մի քանի հարցեր կան, որոնք իրենց տեսակով շատ ավելի հրատապ են և կուզեինք մի փոքր մանրամասն զրուցել ձեզ հետ և իհարկե ձեր պարզաբանումները լսել այս մասին։ Ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ ինչ դիրքորոշում ունի Ադրբեջանը և այսպես ասած իրեն ինչպես է պահում այս պատերազմական դրության ժամանակ։ Եթե փորձենք հիշել Իլխամ Ալիևի ստորագրությունը, որը հաստատեց, որ հարավային Կովկասում չի փորձի պատերազմ վերսկսել, մինչև ռուս-ուկրաինական հարաբերությունները լուծվեն, պետք է համարենք հետևյալը. Դոնբասի հանրապետությունների ճանաչման ժամանակ ժիպտերես Կովկասի գիտլը Իլխամ Ալիևը եկավ Մոսկվա, բայց հիմա տակից փորձում է խաղաղությունը քանդել ծրացներով հարաբերությունները Հայաստանի և Ադրբեջանի սահմաններին և նաև Արցախի ու Ադրբեջանի սահմաններին, ինքը դա անում է։ Եվ ուրեմն մենք ինչ ենք պատկերացնում, ինչքան որ ձգձգվի, ինչքան որ երկարաձգվի պատերազմը Ուկրաինայում, այդքանով մեծ է հնարավորությունը, որ հարավային Կովկազում հսկայական նոր ճակատ է բացվելու, նոր պատերազմ։ Թուրքիայի ձեռքերով, Թուրքիայի մտքերով ու Ադրբեջանի գործողություններով, որը փորձում է մեր համբերության բաժակը ու իրենց հնարավորությունների սահմանը։ Ես դրա մեջ համոզված եմ և կախված է ամեն ինչը, թե կլինի դա, թե չի լինի, Ռուսաստան արդեն բավականը չափ գիրտ արձագանքեց ադրբեջանական ոչ խաղալու հետ կապված հարցին, բայց կարծում եմ մեզնից էր շատ բան կախված։ Իսկ պատերազմական նոր ճակատ ասելով նկատի ունեք, որ Ադրբեջանը գուցե հարձակվի Արցախի վրա, թե Հայաստանի Հանրապետության սահմանները կթիրախավորի։ Արդեն իսկ թիրախավորել է Հայաստանի Հանրապետության սահմանները, եթե հաշվի առնենք, որ երասխիությամբ մի զինվոր է սպանվել, չէ, և մի հատը վիրավորվեց առնվազն այդ ժամանակահատվածում, եթե հաշվի առնենք, որ Արցախի Հանրապետության արևելյան սահմանում անընդհատ փորձում են սադրել իրավիճակը, քեժացնել իրավիճակը, եթե հաշվի առնենք, որ այն հակառուսական հիստերիան, որը Բաքվում զարգանում է, եթե հաշվի առնենք պրո-ուկրաինական միտինգները Բաքվում, որի մասին չեն ցույց տալիս ռուսական հերոստանգերություններում, չգիտես ինչու, կամ էլ գիտես ինչու, հաստատ, եթե հաշվի առնենք այն փաստը, որ պարզ է, որ Ադրբեջանը իրեն դիրքը գտավ, վաղուց է գտել, հիմա չէ, ՆԱՏՕ-ական երկրի ռազմաբազաները տեղադրելով Ադրբեջանի տարածքում, Ադրբեջանի Հանրապետության տարածքում, դարձնելով Ադրբեջանը ընդամենը ցատկատաշտ, պլացդարմ հակառուսական, հակ-հայկական զորքերի համար, ինքը դա արեց, եթե այդ ամբողջ փունջը հաշվի առնենք, ուրեմն պետք է մտածենք հետևյալի մասին. Մենք կօգտագործենք այդ աշխարհաքաղաքական իրավիճակը, այո, երրորդ համաշխարհային պատերազմը, բայց ինքը արդեն ընթանում է երրորդ համաշխարհային պատերազմը, ուղղակի պրոքսի պատերազմների ձևով։ Ադրբեջանը մի կողմից Ռուսաստանի կոշիկն է լիզում, մյուս կողմից փորձում է թուրքական սուլտանի հաջողինել, տենց չի ստացի և երկար չի կարող շարունակվել։ Իսկ ինչ է մեզնից կախված, շատ քիչ բան, խաղալ թելադրված խաղերի պայմաններով։
Իսկ այս պարագայում Հայաստանի Հանրապետությունը ինչ կարող է անել, հա, ինչ ճիշտ քայլեր անի, որպեսի չգնա սխալողությամբ։ Ազգային շահերը պաշտպանելով չպետք է անդիմություն, իշխանություն, նեղ շահադիտական պայմաններից ելնելով ոչնչացնել մեր հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը զուտ հանրապետություններ եւ Արցախի Հանրապետությունը։ Ես ամենօրյա ռեժիմով կապի մեջ եմ եւ Արցախի պատասխանատու մարդկանց հետ եւ Հայաստանի Հանրապետության, ովքեր համարում են, որ Հայաստանը հայ ժողովուրդը բարձրագույն արժեք է։ Կարող է բարձրագույն հնչել դա, բայց իրականության մեջ ես քարոզում եմ ընդամենը այն, ինչ որ դավանում են։ Եվ ուրեմն կան նեղ շահադիտական նկատառումներ, շահեր, կան բեղ շահեր Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը ամենից բեղ է։ Եթե մարդիկ դա հասկանում են, եթե մարդիկ դա դավանում են, ուրեմն նրանք մեր հայրենակիցներ են։ Եթե ուղղակի օգտագործում են այդ բարձրակոչ բարերը, ուրեմն դա աղբյուր է։ Եվ մենք պետք է հասկանանք, Սիմոն Վրացյանի գիրքը հիշում եք, չէ՞, առաջի հանրապետության վարչապետներից, որ ասում է, եթե հիմա մենք այդ սխալը կատարենք, մենք կթերթենք մեր բազմահազարյա պատմության վերջին էջը։ Ես հույսով եմ, որ դա չի լինելու։ Պարոն Այվազյան, նշեցիք, որ Ադրբեջանում հակառուսական ակցիաներ են, իսկ սրան ինչպես է վերաբերում Ռուսաստանը։ Ֆիքսում են, բայց մեր միտքն է, որ մենք չենք տարածում դա։ Երբ որ Իլհամ Ալիևը, այդ մարդը, որը, ինչ ասեմ, վերջին բարերով ես կցանկանայի նրան նկարագրել, բայց քանի որ ուղիղ եթերը չեմ ասելու, երբ որ հականշդեհական խարոշչությամբ անձամբ ես զբաղվել, երբ որ ռուս տականքների փող է վճարել, որ հաչեն, վայրահաչեն Գարեգյուտ նշդեի ուղությամբ, ինչպես է պատասխանել մեր հայ համայնքը, ինչպես է պատասխանել Հայաստանի Հանրապետությունը? Ոչ մի ձևով չի պատասխանել։ Իսկ ինչ է, ընդամենը երկու բարով պետք է պատասխանել։ Գարեգին Նշդեր մեզ համար հերոս է, որովհետև պաշտպանեց մեր Զանգեծուրը թուրքական պաշաբուծուկներից, դրա համար է մեզ համար հերոս ինքը։ Իսկ Ադրբեջանում, որ փողի վրա Ռասուլզադեի նկարներն են դնում, ամեն մի քայլա փողի Ռասուլզադեի արձաններն են դնում, ով է Ռասուլզադեն? Ադրբեջանական պետականության չակերտավոր, հիմնադիրներից մեկը, ադրբեջանական վտարանդի կառավարության ղեկավարը, Վերնաստի ադրբեջանական լեգիոնի ստեղծողը, ով է խոսում հիմա դրա մասին, որ Ադրբեջանը, գիտեք, ասեմ, ծուր նստած ճիշտ ասենք, հա, ես կարծում եմ Ուկրաինայի դեմիլիտարիզացիա, դենացիֆիկացիայից հետո պետք է Ադրբեջանով զբաղվել, ավելի շուտ պետք է զբաղվել, ես համոզված եմ, որ կզբաղվեն, որովհետև Ադրբեջանը դա նավթ է, նավթ, գազ, Ռուսաստանը չի կարող իրեն թույլատրել այդպիսի շքեղություն, որպեսզի Ադրբեջան ասացված խաղալիքը գոյություն ունենա։ Ես ձեզ հավաստիացնում եմ, գուցե ես չեմ տեսնի, դուք կտեսնեք, որ Ադրբեջանին, ինչպես Ուկրաինային, կոչնչացնեն որպես այդպիսի, Լեզգիստան կլինի, Տալիշիստան կլինի, Բաքվի համադաշնություն կլինի, Ադրբեջան չի լինի, Ռուսաստան արդեն զսճացել է, որ ժամանակի թույլ է տվել հանրապետություններին դուրս գալու։ Մեզ համար այստեղ անհանգստանալու բան չկա, սահմանակից պետությունների, Ղազախստան, Ադրբեջան, Վրաստանը մի քիչ
ինդուլգենցիա ունի։ Կխժրի, Ուկրաինայից հետո նրանց կխժրի։ Ափսոս, որ այդքան երկար են Ուկրաինայում խրվել, բայց հաստատ հաջորդ Ադրբեջանը կլինի, նույն պատճառաբանությամբ կլինի, նույն պատճառաբանությամբ։ Դենացիֆիկացիա, դեմիլիտարիզացիա են, որ ռուսների են այնտեղ կզած են հազարների 80 պահում, են որ իրենց գերքերում հակառուսական ու հակահայկական քարոզչություն է գնում 30 տարի, ռուսները գրավել են, ռուսները հայերին այդ հողերը վաճառել են։ Ինչու՞, կասկածում եք, որ Ռուսաստանում դա չեն նկատել, թե նկատել են։ Իհարկե նկատել են։ Հուսով եմ, որ քանի որ, ինչպես ասում են, դեմակները արդեն հանված են, հաջորդը Ադրբեջանը կլինի, ու ձեզ հավաստիացնում են, ես ամեն ինչ չկանեմ, և դուք կանեք, և բոլորս կանենք, որ հաջորդ թիրախը Ադրբեջանը լինի։ Պարոն Այվազյան, ռուս-ուկրաինական պատերազմի ցանկացած ելքի դեպքում ինչ կարող է շահել կամ կորցնել Հայաստանի Հանրապետությունը։ Եթե պատերազմը երկարի, Հայաստանը կարող է շատ բան կորցնել, որովհետև եթե Ռուսաստանի, այսպես ասենք, ճակերտներով գլուխը զբաղված լինի, Ադրբեջանը արդեն փորձում է, ասեցի արդեն, պատմեցի Արցախում ինչ են անում։ Իմիջիայլոց ասեմ, ուրախացնեմ, գազ Արցախում արդեն կա, կապի մեջ է։ Իմիջիայլոց, մենք կարող ենք շատ բան կորցնել, Ադրբեջանը արդեն ասեց իրեն 5 կետանոց նախապայմանները Արցախի հարցի հետ կապված, լուծման, մեզ համար, մեր պետականության համար, անընդունելի են համատեղիրի նախապայմանները։ Ես հույսով եմ այդ ու ամենայնի, որ շատ չի երկարի այդ պատերազմը, հույսով եմ, չնայած արդեն շարունակվեց ավելի, քան պետք էր։ Ադրբեջանը, այո, կարող է փորձել իր ուժերը Թուրքիայի դրդմամբ, և փորձում է անել դա, բայց ես չեմ կարծում, որ Ռուսաստանը հարավային Կովկասից պատրաստ է հրաժարվել, և ես չեմ կարծում, որ Ռուսաստանը ինքնահոսին կթողի այդ հարցը։ Պարոն Այվազյան, նշեցիք, որ Ադրբեջանը կարող է գործողություններ կատարել Թուրքիայի դրդմամբ, սակայն Հայաստանի Հանրապետությունը Թուրքիայի հետ փորձում է ինչ-որ դիվանագիտական հարաբերություններ ստեղծել, իսկ այս ամենը արդյոք մեկը մյուսին չի խանգարում, այսինքն կարող ենք ասել, որ կեղծ են այս հարաբերությունների ստեղծումը։ Տեսեք, հիշում եք, որ մեր մոտ, մեր հանրապետության մեջ ցենզուրա կա, մի բառ ասես, հիմա բանտում ես հաջորդ բառը հայտնվելու։ Եվ ուրեմն այդ գործողությունները Հայաստանի Հանրապետությունը չի անում, այդ գործողությունները անում են այն մարդիկ, ովքեր կարծում են կամ դրդված են կարծել, որ Թուրքիայի հետ ինչ-որ հարաբերություններ կարելի է ստեղծել, Թուրքը անիծում է նրանց, որովհետև դա նշանակում է ցեղասպանության մասին պայքարից հրաժարվել, Ուդրովին Սուլի մասին, դա ավելի ճիշտ ասած, այդ քարտեզից հրաժարվել, Սևրի պայմանագրից հրաժարվել, ճանաչել Հայաստանի Հանրապետության արևմտյան սահմանը, այն խորհրդային արևմտյան, որ գրավեցին թուրքերը ու բոլշևիկները նրանց տվեցին, ճանաչել որպես պետական սահման, արևելյան սահմանը, արևմտյանը եթե ճանաչեք, արևելյան սահմանը նույնպես պետք է ճանաչեք, ուրեմն պետք է նշանակի, որ 20-30 համարյա տարի մեր ձողքերը Արցախում օկուպացրել են Ադրբեջանի հողերը, Ադրբեջանը չի թաքցնում, որ բոլոր միջազգային ադյանները կդիմի մեր դեմ, հայցերում, մեր դեմ, իսկ եթե մենք ճանաչենք, ստորագրենք, դելիմիտացիա, դեմարկացիա և այլն, դա կնշանակի, որ մենք Սևրի պայմանագրից հրաժարվում ենք, ճանաչում ենք, օրինակի համար, Մոսկվայի Ղարսի պայմանագիրը, օրինականացնում ենք մեր հողերի բռնազավթումը, հրաժարվում ենք ցեղասպանություն հետապնդելու իրավունքից, ասում ենք, մեր իշխանությունները, ձեր իշխանությունները
Շատ գիտեմ, ես գիտեմ միայն մի բան։ Ասել եմ, ասում եմ ու չեմ թաքցնում դա։ Ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետության ղեկին հիմա կանգնած է իմ սիրելի լրատվողը։ Ավելի լավ էր, ավելի լավ կլիներ, որ դուք լինեիք Հայաստանի Հանրապետության ղեկավարը։ Դե լրատվողների հանդեպ սիրտն է խոսում։ Պարոն Այվազյան, շնորհակալ ենք հարցազրույցի առաջին մասի թեմաներին անդրադառնալու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Կհանդիպենք։